Շնորհավոր տոնորդ հայոց բանակ։ Փառք մեր հերոսներին։ Փառք այն տղորցը, որ իրենց զոհաբերել են հանուն լավ հայրենիքի, հանուն պատվով հայի համար։ Բոլորի առաջ խոնարհվում եմ, բոլոր տղերքը, ովքեր ամեն մեկը գիտակցաբար զոհվել է հանուն մեր հայրենիքի, իսկական հայի տեսակն է։ Մեր ամեն մեկս պիտի նման հայի նման պայքարենք, շարունակենք կիսատ թողած իրենց գործը։ Սիրելի ժողովուրդ, սա մեր պատվի, մեր արժանապատվության հարցն է։ Այսօր մենք գալով Եռաբլուր, խոնարհվելով բոլոր հերոսների առաջ, դրանով չպիտի բավարարվենք մեր անելիքներով։ Մենք ունենք անելիքներ, այդ անելիքներ վաղվա մեր սերունդի, մեր հայ մնալու, մեր հայ արժանապատվությունը, մեր ուժեղ Հայաստան ունենալու աշխատանքներն է։ Խոնարհվում եմ բոլոր զոհված հերոսների առաջ, բոլոր հարազատների առաջ։ Փառք ու պատիվ մեր հերոսներին։